Իմ դիտողությունները մի քանիսն են, որոնցից մի քանիսը կոնցեպտուալ են, իսկ մի քանիսը կոնկրետ։ Առաջին եւ ամենակոնցեպտուալ դիտողությունն այն է, որ անդադ մենք ասում ենք, որ մենք պարլամենտական հանրապետություն ենք։ Պարլամենտական հանրապետության պակարեն նստեք, լսեք, կամ էլ գնացեք։ Ով ոնց։ Պարոն Բագրատյան ջան, դեռ վարչապետ չեք դառել։ Հանգստացի, կդառնանք։ Նորմալ, մենք բոլորով ձեզ Ուզենանք կդառնանք։ Մենք էլ պետք է ուզենանք։ Վախենամ այլ ելք չունենաք շուտով։ Հա, ուրեմն առաջինը Լավ, լսում եմ։ Պարոն, ներողություն, պարոն Բագրատյանի ժամանակը դրեք զրոյից, որ չխանգարենք, սկսեք, պարոն Բագրատյան։ Փոշիացնում եք ժամանակս, հա։ Մենք անդադ ասում ենք, որ պարլամենտական է։ Հարգելի պարոն Սահակյան, հարգելի պարոն Դխոյան, ներողություն, Մկրտչյան, ես կարծում եմ, որ պատգամավորը պետք է մոտենա եւ ասի՝ իմ գաղափարը օրենքի սա է, եւ իր օրենքը պիտի գրեն տան։ Դրա համար ազգային ժողովի կանոնակարգ օրենքում մի ահռելի բաժին պիտի լիներ ազգային ժողովի ներսում աշխատանքները կազմակերպելու համար։ Դուք բերել եք հին կանոնակարգ, եղբայր, չէ՞ որ փոփոխությունները եկեք, այսպես պայմանավորվենք, կոսմետիկ են։ Լավագույն դեպքում ներառել եք այն նորը, ինչ եղել է սահմանադրության մեջ։ Ես հիմա սահմանադրության մասին չեմ խոսում, ինչքանով էր ինքը պարլամենտական հանրապետության սահմանադրություն։ Ոնց կարելի է պետությունը համարել պարլամենտական, երբ որ պետության նորմատիվային ակտերի 80%-ը կառավարության գործադիրի որոշումների տեսքով են։ Պարլամենտական հանրապետությունում ցանկացած գործադիրի որոշում ընդունվում է օրենքի տեսքով։ Եվ աս ազգային ժողովը տարեկան պիտի ընդունի ոչ թե 200-250 օրենք, այլ 1000, 1250 օրենք։ Դրա համար ապարատ պիտի լինի։ Պատգամավորը չպիտի գա օրենք գրի, պատգամավորն ասի՝ «Էս գաղափարն ունեմ ընդդիմությունից»։ Իրան պիտի օրենքը կարճ ժամկետում գրեն տան, որտեղ նստած են մասնագետներ եւ որոնք պատասխանատվություն են կրում օրենքով պատգամավորի մտքերը ճիշտ արտահայտելու մասին։ Սա իմ հիմնական դիտողությունն է։ Ես օրինակ տեսնում եմ, որ, ասենք, չգիտեմ, մի ամբողջ բաժին, ասենք 67 հոդվածից հետո, այս առումով, պարոն Սահակյան, մի ամբողջ բաժին էր պետք ավելացնել։ Մի հատ պետք է լինի իրավաբանական հզոր վարչություն, որտեղ կաշխատի 25-30 մասնագետ, մի հատ էլ տնտեսագիտական։ Պատգամավորն ուզում է, որ ասֆալտի գործը, մի հատ ճանապարհ ասֆալտի։ Կառավարությունը գալիս ասում է, դա իմ ծախսն ավելացնում է, ես դրա փողը չունեմ։ Իսկ այդ բյուջետային, այդ իրավաբանական կամ տնտեսագիտական վարչության խնդիրն է, որ ինքը պատգամավորի հետ համաձայնեցնի, ու արտասահման շատ երկրներում, եթե դուք բյուջետային առաջարկություն եք անում, պարտավոր եք միանգամից նոր բյուջե ներկայացնել։ Եվ դա պատգամավորի խնդիրը չի, ինքը քաղաքական ֆունկցիա անում։ Դա շատ լուրջ դիտողություն եմ անում։ Այս ազգային ժողովում, նայեք, անհարմար է, 250 օրենքից 85%-ը կառավարությանն է, մենք օրենք չենք կարողանում ներկայացնել։ Ներկայացնում ենք որոշ դիտողություններ 2, 3, 4 հոդված։ Սա գրելու համար պետք են գործադիրի ջանքերը ու ռեսուրսները։ Այսպիսի թուղթ գրելը մենք չենք կարողանում գրել։ Դարձրեք կենսունակ պատգամավորին, խնդրում եմ ձեզ։ Սա է պարլամենտական հանրապետությունը։ Իմ հաջորդ դիտողությունը։ Ես կարծում եմ, որ մենք քառօրյանը մենք քիչ ենք աշխատում, եկեք խոստովանենք։ Միջին հաշվով 60-70%-ը երեք շաբաթը մեկ գալի քվեարկում գնում է։ Ես կարծում եմ, պետք է լինի քառօրյա, այն էլ շաբաթը մեկ։ Այսինքն ոչ թե ամեն շաբաթ, բան, հա, այսինքն ոչ թե երեք շաբաթը մեկ, երկու շաբաթը մեկ։ Եվ պետք է աշխատել, սա աշխատանք է։ Որևէ մեկը կանոնակարգ ներկայացնելուց առաջ, պարոն Սահակյան, մոնիտորինգ արել է, օրինակ ինձ մի հատ հարցում անեիք։ Ես ինչքան ժամանակ եմ կորցնում պատգամավորական իմ գործունեության համար։ Ես կարծում եմ քիչ։ Եվ ես ինձ վատ պատգամավոր եմ համարում, սկսում եմ ինձանից։ Նախ սկսենք նրանից, որ մենք երեք շաբաթը մեկ քառօրյա ունենք։ Առավոտյան գալիս ենք, եթե խոսում ենք, մնում ենք, եթե խոսելու տրամադրություն չունենք, թողում գնում ենք։ Այդպես չի։ Մինչդեռ այստեղ պետք է արտադրվեն օրենքները երկրի։ Սա ի սկզբանե ավելի կարևոր հաստատություն է, քան թե գործադիրը։ Գործադիրը գալիս է այդ օրենքները կատարելու։ Հասկանում եք։ Իմ հաջորդ դիտողությունը։ Ես չեմ հասկանում հոդված 38-ում 4-րդ կետը հանել 15 րոպեի մասով, որ ազգային ժողովի նախագահան կարող է 15 րոպե երկարացնել։ Ես խնդրում եմ, ինչի համար է դա, ես չեմ հասկանում։ Հոդված 56, ելույթները 5 րոպե, Տիգրան Ուրիխայանը փառք Աստծո ասեց 7 րոպե, բայց եկեք չփոխենք 10 րոպեն առնվազն։ Լսեք, հիմքը ազգային ժողովի պատգամավորն է, թողեք խոսա ինքը։ Հիմքը ազգային ժողովի նախագահան չէ, հիմքը դուք չեք, պարոն Շարմազանով, ձեր անունն եմ տալի, որ դուք արձագանք եք անպայման։ Հիմքը ապարատը չի, հիմքը այս քարը, անկյունաքարը այս շենքի պատգամավորն է։ Թողեք, թող խոսի։ Էներգիան թող այստեղ հանի, թե չէ կետա էներգիան ուրիշ տեղ կհանի։ Հաջորդը 61 հոդված է, 4-5 հոդվածները, նայեք 4-5 կետերը։ Մի քիչ անհասկանալի է ձևակերպած։ Նախ 4 կետի անհրաժեշտություն չկար, եթե խոսքը վերաբերում միայն գործուղմանը։ Եվ երկրորդը, եթե գործուղմանը գնեք կամ որոշում եք, ապա պարտավոր է այստեղ պարզապես հրապարակել մարդը ինչա քվեարկել։ Այլ ոչ թե գնալ տեղը քվեարկել։ Այսինքն բերեք իրավունք տանք, որ գործուղման գնացող մարդը նախօրոք այս կամ այն հարցով համարելով կարևոր կարող է քվեարկել եւ դա պարզապես հրապարակվում է քվեարկության պահին նրա գրածը, այլ ոչ թե խմբակցության ղեկավարը նրա տեղը ստորագրում է։ Ես կարծում եմ, այս դեպքում արդեն մենք տրամաբանություն ունենք։ Թե չէ ինչ է նշանակում խմբակցության ղեկավարը ստորագրում է։ Այնուհետև ես ուզում եմ, որ մենք մի բան ճիշտ հասկանանք։ Անդադ ասում ենք, որ ընդդիմության համար է այս սահմանությունը եւ այլն։ Այստեղ կա մի լուրջ քայլ, որ արվել է, որը նախկինում չունեինք։ Այսինքն, երբ որ մարդը ընդդիմությունը եւ հանձնաժողովում ստացել է բացասական կարծիք օրենսդրական նախաձեռնությանը, մարդը այստեղ շանս ունի 3 րոպե խոսելու։ Բայց պարոն Սահակյան, ան ասում ենք բնել, ասենք, գոնե սահմանենք, իմ առաջարկն է սահմանենք 15-20 րոպեանոց քննարկում, որ մարդիկ հասցնեն ընկալել ինչի մասն է խոսքը։ 3 րոպե որ լուրջ բանը կարող ես ներկայացնել։ Եկեք ազնվորեն խոսենք։ Ես նշում եմ նորից, որ սա լավ քայլ է, բայց սա ասենց ավելի լավ է չանենք այս քայլը։ Որ խնդիրը կարող է կարելի է լուրջ խնդիրը 3 րոպեում ներկայացնել։ Ինչքան լակոնիկ պիտի լինենք։ Եվ հոդված 91.3, որտեղ մենք ասում ենք 91-ի երրորդ կետը, որտեղ բյուջեն է քվեարկվում եւ հետո բյուջեն բերում է, ասենք ազգային ժողովը կառավարությունը ներկայացնում է ինչ փոփոխություն է ընդունում, ինչ չի փոփոխություն, այնտեղ նշված է, որ ովքեր կարող են ելույթ ունենալ։ Ես ձեզ խնդրում եմ, այստեղ պարտադիր կարգով ավելացնել, պարոն Սահակյան, այն պատգամավորներին, որոնք առաջարկ են արել բյուջեի վերաբերյալ, չի ընդունվել, այդ պատգամավորը պետք է իրավունք ունենա արտահայտվելու։ Երկրի բյուջեի մասն է խոսքը։ Ես կարծում եմ, որ դա սխալ է։ Դուք այնտեղ գրել եք ազգային ժողովի նախագահան կարող է խոսել, կարող է խոսել կառավարության ներկայացուցիչ, ֆինանսների նախարարը, բայց պատգամավորը առաջարկ է արել։ Թողեք այդ օրը, այդ վերջի օրը, որ բերում են, այն ընդհանուր բանը բերում են, թողեք, թող պատգամավորը նույնպես ելույթ ունենա եւ խոսի։